Այստեղ ենք հստակ ասելու համար, թե մենք ինչ ենք ուզում, երկիրը, պետությունը, ինչ է ուզում այս գագաթնաժողովից, առհասարակ այս միջոցառումներից։ Ասեմ, որ այս միջոցառումներն իրականում կարևոր են, որովհետև ակնհայտ է, որ եվրոպական քաղաքական ղեկավարները հավաքվում են Հայաստանում քննարկեն ամբողջ Եվրոպային վերաբերող հարցեր, դա շատ իրապես կարևոր է, բայց ես ուզում եմ հարցը քննարկել այլ տեսանկյունից, թե ինչ ենք մենք իրականում ուզում, մեր երկրի հաջողության համար ինչ է պետք, այս գեղեցիկ այսպես տեսարաններ, թե կոնկրետ արդյունքներ։ Իմ կարծիքով մեզ պետք են կոնկրետ արդյունքներ եւ ոչ թե ընդհանրական բնույթի հայտարարություններ։ Եթե ուզում եմ իրերը կոչենք իրենց անուններով, եթե մենք ունեցանք այս միջոցառումներից հետո ընդհանուր բնույթի հայտարարություններ, դա ես համարել եմ դա անիմաստ ուղղակի ծախս ու անիմաստ միջոցառում։ Եկեք մի քանի հարց վերցնենք քննարկենք։ Վիզաների ազատականացում։ Ես ակնկալում եմ, որ այս գագաթնաժողովի արդյունքում մեզ կոնկրետ ժամկետով պետք է ասվի։ Օրինակ, մինչև տարվա վերջ ունենալու ենք վիզաների ազատականացում։ Եթե նորից եղան ընդհանուր բնույթի հայտարարություններ, դինամիկա կա, շարժ կա, հարաբերությունների զարգացում, դա ոչինչ չի տալուց։ Երկրորդ, տեղահանված արցախցիների հարցը։ Արցախի մեր հայրենակիցները 100,000-ից ավելի մարդ տեղահանվել է Արցախից։ Եթե ընդհանուրը վերցնենք եւ 20 թվականի պատերազմը 23 150,000 գրեթե մարդ տեղահանվել է։ Ու ինչ, սա ներկայացվում է որպես գեղեցիկ ինչ որ անընդհատ մարդասիրական վիճակագրություն, բայց իրականում խոսքը կոնկրետ մարդկային ճակատագրերի մասին է, նրանց կրթության հարցեր, բնակարանի հարցեր, սոցիալական տարբեր բնույթի հարցեր, այստեղ Հայաստանում ոչ թե նրա համար, որ իշխանությունն է հիմա անում, որ լռեն մարդիկ չխոսան, չէ, իշխանությունը ինչու է աջակցում հիմա իբր արցախցիներին, որ մարդիկ չխոսան, իրենց համար անհարմար խնդիրներ չբարձրացնեն, այլ ոչ թե որ իրապես մարդկանց օգնի։ Եվ մյուս հարցը արցախցիների վերադարձը։ Այո, պետք է այս գագաթնաժողովը իմ կարծիքով ճնշում գործադրի Ադրբեջանի իշխանությունների վրա, որ երաշխավորվի անվտանգ, արժանապատիվ ու կամավոր վերադարձը մեր հայրենակիցների։ Արցախում մշակութային ժառանգության պահպանությունը։ Այս բոլոր հարցերը մեր առաջնային հարցեր են, ոչ թե նրա համար, որ մենք ունենք օրինակ քաղաքացիներ, որոնք բողոքում են, ոնց որ իշխանությունն է մոտենում հարցերին, որ ծածկի բոլոր հարցերը, այլ մենք պետք է ունենանք իրապես խնդիրների լուծում, հանուն արդարության, որովհետև այդպես է պետք, այլ ոչ թե մարդկանց մոռացության տալը։ Առևտրի կանոններ։ Այսօր այնպես է ստացվել, որ օրինակ Թուրքիայի հետ առևտրի կանոնները շատ վատ պայմաններում է, եթե համեմատենք։ Ինչու պետք է այդպես լինի։ Դա ոչ արդար է, ոչ էլ ազնիվ։ Ես օրինակ գագաթնաժողովի արդյունք կհամարեմ, եթե սահմանվի Հայաստանի համար նույն կանոնները, ինչ Թուրքիայի հետ, գոնե նույնը ներդրումների բնագավառում, ոչ թե ինչ որ օրինակ ասենք Հայաստանի հայտարարվի քաղաքասարակությանը կամ չգիտեմ երկրի կառավարությանը այսինքան միլիոն եվրոյով այլ կոնկրետ ծրագրեր, տնտեսական, տրանսպորտային բնագավառի ծրագրեր, էներգետիկ ենթակառուցվածքների բնագավառը։ Եվ ի վերջո անվտանգություն, սա նույնպես մեզ համար շատ կարևոր է, անվտանգության հարցերը, համակարգի կոնկրետ զարգացում, բայց դրա պատճառով, եթե մեզ Եվրոպան ուզում է տեսնել պաշտպանված Հայաստանը, իսկապես ուժեղ, ամուր, պաշտպանված երկիր, ապա պետք են այդպիսի ներդրումներ, որ Ադրբեջանը մեզ չսպառնա, որտեղ այս իշխանությունը ընդհանրապես ոչ միայն դա չի կարողանում անի, այլ շարունակաբար խաբում է մեր ժողովրդին։ Սրանք են սա մեզ պետք է ներկայացնել, պահանջներ նաև պետք է ներկայացնել աշխարհին, որովհետև լուրջ երկրները հենց պահանջների ցուցակով էլ ներկայանում են, այլ ոչ թե շնորհակալություններ հայտնելու ինչ որ կամ ստանալու հույսով են ներկայանում։ Իմ ակնկալիքը հիմնական կետերով սա է այս գագաթնաժողովից։